Օրեր առաջ արդարադատության նախարարությունը սահմանադրական օրենքների նախագծում փոփոխությունների առաջարկ ներկայացրեց։ Օրինագծի ընդունման դեպքում անհամատեղելիության պահանջների խախտում կհամարվի Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ միջազգային դատարանի կամ այլ միջազգային ատյանի կողմից ակտով արձանագրված միտումնավոր խախտում կատարած լինելու փաստը։ Նախագիծը դատավորների շրջանում դժգոհության ալիք բարձրացրեց։ Նախագծով առաջարկություն էր արվում, որպեսզի հնարավորություն ստանան դադարեցնել այն դատավորների լիազորությունները, ում վերաբերյալ Հայաստանի մասնակցությամբ դատարանը կայացնում է որոշում, արձանագրում է խախտում։ Ինչով է պայմանավորված այս փոփոխությունը իրավական ակտերի նախագծերի հրապարակման միասնական կայքում ներկայացվում են հիմնավորումները։ Ներկայումս դատավորների, այդ թվում սահմանադրական դատարանի դատավորների անհամատեղելիության պահանջներն ու կարգապահական պատասխանատվության օրենսդրական մեխանիզմներն անորոշ են, առկա են բացեր։ Նախագծի ընդունմամբ ակնկալվում է հստակեցնել դատավորների ներկայացվող անհամատեղելիության պահանջները որպես լիազորությունների դադարեցման հիմք։ Մոտ 1 տասնյակ դատավորներ, սակայն համամիտ չեն նախագծի հիմնավորման պատճառաբանական մասի հետ։ Նրան գրությամբ դիմել են արդարադատության նախարար Կարեն Անդրեասյանին, նախագծի առնչության մտահոգություններ հայտնելով։ Թեև դիմումի տակ ստորագրած դատավորների կայացրած դատական ակտերից որևէ մեկը միջազգային դատարանում չի վիճարկվել, այնուամենայնիվ նրանք շեշտում են, փոփոխությունը կվտանգի դատավորների անկախությանը, հետագայում ԲԴԽ-ին անհիմն կարգապահական վարույթներ հարուցելու առիթ կտա։ Հաշվի առնելով գործող պրակտիկան, կարգապահական վարույթների դատավորներից մոտ միանշանակ համոզմունք է ձևավորվել առ այն, որ սա հերթական միջոցն է լինելու դատավորների նկատմամբ ակնհայտ ապօրինի միջամտություններ, գործնեության նկատմամբ ապօրինի միջամտություններ իրականացնելու համար, և այդ կապակցությամբ ներկայացնում ենք մեր դիրքորոշումը։ Իրավունքի մասնագետները ուշադրություն են հրավիրում նաև նախագծի երկու կետերին, որոնք նրանց դիտարկմամբ կարող են խտրականության հիմք դառնալ։ Մասնավորապես, ինչպես հայտնի է, անձը կարող է միջազգային դատարան դիմել միայն ներպետական երաստիճան ատյանները անցնելուց հետո։ Այդ դեպքում նոր օրենքով ինչպես կարող է ընտրել, թե որ դատավորի թույլ տված սխալի հետևանքն է Հայաստանի դեմ կայացված միջազգային վճիռը։ Այդ երեք օղակներից կոնկրետ որ դատավորի, որ կազմի դատավորի պատասխանատվության և նրա կողմից թույլ տված խախտման մասին կարող է խոսքը գնալ, մեկ, ոնց ենք որոշել իդենտիֆիկացիան ինչպես է լինելու, այստեղ խնդիր և սուբյեկտիվ մեկնաբանության, նաև ինչու՞ չէ ընտրողական, խտրական մոտեցման կարող ենք հանդիպել, և նաև երկրորդը, կրկին որպես խնդիր, եթե խոսում ենք, այդ որակումը մեղքի դաշ մտնել, նույնիսկ մի է իր որոշումներից որևէ մեկով մենք չենք կարող տեսնել, որ դա ընդհանուր կոնկրետ անձի պատասխանատվություն։ Նախագծում կարևոր անդրադարձ է կատարվում նաև այս դրույթի հետադարձ ուժին։ Ըստ օրինագծի, անհամատեղելիության պահանջների խախտում է համարվում նաև այն փաստը, երբ Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ միջազգային դատարանի կամ միջազգային այլ ատյանի կայացրած ակտն ուժի մեջ մտնելուց հետո չի անցել 15 տարի։ Մենք ունենք սահմանադրություն և ոսկե կանոն, որը արգելում է հետադարձ ուժը։ Եվ այս պարագայում չունենալով սահմանադրական հիմքեր նախատեսել այնպիսի մի կարգավորում, որը անձի և մասնավորապես դատավորի համար կստեղծի, ես պատահական չեմ շեշտում դա մասնավորապես դատավորին, որովհետև բոլոր սկզբունքներով միջազգային և ներպետական օրենսդրությունն էլ շատ կարևորում է դատավորի անկախության ապահովման երաշխիքները, բայց տվյալ գործիքակազմով մենք ավելի վատթարացնում և ավելի մեծ ռիսկեր ենք ստեղծում։ Նշենք, դիտողություններն ու առաջարկություններն այս պահին ստորագրել են Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավորներ Դավիթ Հարությունյանը, Զարուհի Նախշքարյանը, Արթուր Ստեփանյանը, Արման Հովանիսյանը, Դավիթ Բալայանը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարանի դատավորներ Ալեքսանդր Ազարյանը, Վազգեն Ռշտունին, Արշակ Վարդանյանը և Մխիթար Պապոյանը։ Օրեր առաջ դատավորների այս խումբը հրապարակային դիմում էր հղել նաև բարձրագույն դատական խորհրդին։ Դատավորներն իրենց մտահոգությունն են հայտնել գործերի մակագրման էլեկտրոնային համակարգի արգրաված լինելու մասով։ Հիշեցնենք, ավելի քան 5 ամիս է, ինչ քրեական գործի շրջանակներում ազգային անվտանգության ծառայության կողմից արգրաված են գործերի ավտոմատ մակագրման համակարգիչները, ինչի պատճառով դատական գործերը մակագրվում են դատարանների նախագահների կողմից ձեռքով։
Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի մեջ բերված նորմերի և դրանից ենթադրաբար բխող ԲԴԽ վերոնշյալ կարգավորումների համաձայն հատուկ համակարգչային ծրագրի միջոցով գործերի բաշխման, վերաբաշխման և կոլեգիալ դատական կազմերի ձևավորումը տվյալ դատարանի նախագահի կողմից հնարավոր է ընդամենը մեկ իրավիճակում, անհաղթահարելի ուժի ի հայտ գալու պարագայում։ Դատավորների պնդմամբ այս դեպքում բացակայում է անհաղթահարելի ուժ կոչվածը, քանի որ դրա տակ իրավականորեն պետք է հասկանալ արտակարգ իրադարձությունները, որոնք կախված չեն մարդկանց կամքից և գործում են օբյեկտիվորեն։ Մենք խնդիր ունենք կոնկրետ այս ձեռագիր կամ ձեռքով մակագրումների հետ կապված, առաջին խնդիրը հենց հանրային վստահության հետ է կապված, և ես չեմ կարծում, թե նախկին համակարգը, որքան էլ եթե ընդունենք, թե միջամտելու հնարավորություն էր տալիս, ավելի վատն է, որովհետև մեկը չի կարող ասել, թե ավելի վատն էր ու ավելի անարդյունավետ, քան այս ձեռագիր մակագրումները։ Բնականաբար մարդկային գործոնը մեծացնելով առավել դյունին ենք դարձնում միջամտելու հնարավորությունը։ Խնդրին անդրադարձել է նաև մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Նա դիմել է սահմանադրական դատարան հիմնավորելով։ Սա խաթարում է դատավորների միջև գործերի բաշխման օբյեկտիվությունը և առաջին հերթին վտանգում անկախ և անաչար դատարանի կողմից գործի արդարացի քննության յուրաքանչյուր մարդու սահմանադրական իրավունքը։ Դատավորների դիմումներին մինչ օրս որևէ տարբերակով չեն արձագանքել ոչ նախարարությունից, ոչ բարձրագույն դատական խորհրդից։ Իրավապաշտպան Նինա Կարապետյանցի կարծիքով սա կարող է դառնալ ոչ միայն արդարադատության որակի վրա։ Բոլոր նրանք, ովքեր որոշում կայացնող են եղել գործով, պետք է կարողանան պատասխանության իրավ։ Սխալ որոշում են կայացրել, որովհետև ստացվում է այսպիսի իրավիճակ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, հարկատուները վճարում են դատարանին, առաջիացյանի դատարանի, դատավորին, անձնակազմին, աշխատակազմին ու մնացած բոլորին, երկրորդացյանի, երրորդացյանի, հետո գործը գնում է եվրոպական դատարան, վերադառնում է պարտված ու մենք նորից բոլորս հարկատուներով այս անգամ արդեն վճարում ենք տուժող կողմին, որովհետև նրա իրավունքները խախտվել են ու մենք պիտի հատուցենք, բոլորս պիտի հատուցենք, դա քննարկման ենթակա չի։ Բայց հարցածակում ինչի համար ենք մենք վճարել այդ դատավորների, եթե իրենք պետք է մեկը մյուսի հետևից սխալ որոշումներ կայացնեն։ Հիշեցնենք, որ տարեվերջին նախարար Կարեն Անդրեասյանը կրկին անդրադառնալով վեթինգի մասին հարցին հայտարարեց. Դա իրականացվելու է կարգապահական վարույթներ հարուցելու համար օրենքով նոր չափանիշներ սահմանելով։ Դատավորների մի մասի կարծիքով, սակայն, այս երևույթն ուղիղ միջամտությունը արդարադատության իրականացմանը և դատավորների անձեռնմխելիությանը։ Հավելենք, որ անցնող տարվա ընթացքում շուրջ 23 կարգապահական վարույթ հարուցելու միջնորդություն է ներկայացվել բարձրագույն դատական խորհուրդ, որոնցից մի քանիսն ավարտվել են դատավորների լիազորությունների կասեցմամբ։